Բարև ձեզ հարգարժան ժողովուրդ, մեր ազգի իրական պրոբլեմը մեր ազգի էլիտան է, այսպես կոչած, իրականում հատակից բարձրացածները, որոնք մի հեղափոխությամբ եկել են 30 տարի առաջ ու ձևական, պրիտոմ իրականում ձևական հեղափոխությամբ, երբ որ ասում են անկախություն, հայթայթեցինք, պայքարեցինք, ոչ մի պայքարի հարցը չկար, սովետական միության այդ քանդվելու process-ի վրա ծառայությունների օգնությամբ ստեղծվեց այդ շարժումը։ Եվ ինչպես նաև Սերժ Սարգսյանը այդ վիշապը հանձնեց իշխանությունը ոչ միայն իրեն, նաև իրեն կողմից աճեցրած, սնված, պահպանված այս երկրորդ հրեշին, որը բացի հրեշ լինելուց բացի նաև կեղտոտ հնթի այլանդակ անդունդի վիժվածք են, խոզ մի հատ անդունդի։ Եվ ամենասարսափելին նա է, որ այս անդունդի վիժվածքը իր այդ անբարոյական ընտանիքով, իր կեցվածքով, իր այդ երևույթով փնթի ձևավորում է հայ ազգի նկատմամբ հայ ազգի պատկերը դրսում։ Եվ դա կատարվում է միայն ի շնորհիվ այսպես կոչված հայկական էլիտաների, եթե հիմա դուք նայեք խորհրդարանում, այնտեղ կտեսնեք բոլոր նրանց, ովքեր եղել են իշխանության ու անձերի հարցը չի, այլ այն թևերը, որոնք եղել են իշխանության այս 30 տարիների ընթացքում եւ որոնք երկիրը հասցրեցին այսօրվան։ Եվ ազգը չի մեղավորը, որ մենք Արցախ կորցրեցինք։ Ազգն ու բնակչությունը չի մեղավորը, որ դեգրադացվել է։ Ազգն ու բնակչությունը չի մեղավոր, որ այսօր եկեղեցի են գրավում սպաները եւ նույնիսկ այդ սպաները մեղավոր չեն, քանի որ այդ նույն սպաները եւ այդ սպայական պագոնների նկատմամբ հայերեն սեփական հարգանքի եւ այլ ինչը կործանվել է դեռ վաղուց։ Եկեղեցու վրա հարձակումը, ազգը չի մեղավորը։ Նույնիսկ սեփական հանցագործության մեջ, եթե ազգը հանցագործություն է կատարում անտարբերությամբ, ազգը չի մեղավոր, այլ մեղավոր է այդ էլիտաները, որոնք ձևավորել են այն մարդկային կապիտալը, ինչը որ մենք ունենք հիմա։ Իդեպ օգտագործելով բոլոր կեղտոտ տեխնոլոգիաները, հատկապես վերջին 4 տարվա ընթացքում։ 30 տարվա ընթացքում ոչ մի ղեկավարի Հայաստանի մտքով չի անցել հավաքագրի ամբողջ աշխարհից այն իրական էլիտան, այն իրական կապիտալը ազգային եւ հարցնի, թե մենք ինչպիսի պետություն, ինչ ռեսուրս ունենք, ինչպիսի ռեսուրս կարող ենք ունենալ եւ ինչպիսի պետություն ենք ուզում ունենալ, ինչպիսին ենք գնում, ինչ վեկտոր ենք ուղղում, կարճաժամկետ, միջնակարգ, երկարաժամկետ եւ ինչպիսի հասարակություն պետք է դրա համար ձևավորել։ Իսկ փոքր պետություն, ընդհանրապես պետությունների համար, բայց հատկապես փոքր պետությունների համար հիմնական ռեսուրսը դա մարդկային կապիտալն է, որը ոչնչացվեց։ Ինչ են խոսում, ինչ որ մտածեն, ինչպիսի մարդ, ինչպիսի քաղաքացի պետք է դաստիարակենք, ինչպիսի հասարակություն պետք է ունենանք։ Հասարակությունը կրթված, հասարակությունը ուսահատված, երիտասարդությունը հանձնված Սերժին կուրիրվեց անող եւ մնացածին նույնպես դրսի ինչ որ սատանայական ուժերին դաստիարակությանը հանձնված ու մեր ինչ է դարքրում, մենակ գրպանս լիքը լինի։ Ու հիմա էլ այդ նույն էլիտան, նայեք խորհրդարան, ես ուրիշ բան չեմ ասում, բոլորն այնտեղ են։ Եվ այս ստախոսությունները, այս իրար այդ բարի եւ չար միլիցա խաղալով երկիրը կործանման տանելը։ Եվ Արցախը հանձնեցին միասին։ Հասկանում եք, Հայաստանում կատարվել է մի բան, պարտվել է ցանկացածի համար է, պայմանավորված, ոչ պայմանավորված, գեոպոլիտիկ ինչ-որ նկատառումներով, ոչ բայց կապիտուլյանտի հետ։ Իսկ երբ որ Նիկոլը աշխարհի լավագույն մարդը լիներ,
կապիտուլյացիա ստորագրելուց հաջորդ ստորագրությունը չէր դնում իր հրաժարականի թղթի տակ, նա արդեն համարվում էր ազգի թշնամի, քանի որ դա բերելու էր կործանման։ Եվ կապիտուլյանտի հետ քաղաքակրթության պատմության մեջ առաջին անգամ, ու եթե երկրորդ անգամ էլ գնան ոչ վերջին անգամ, բայց էլ չի լինի, քանի որ Հայաստան էլ չի լինի, գնալ ընտրության, այ դա էր իրական կապիտուլյացիան։ Դա իրական կապիտուլյացիան էր, պիտոմ դա անում էր ոչ թե Նիկոլի նման մի հատ փողոցայինը, այլ դա կազմակերպվում էր Արցախի նախագահ իրեն հռչակած, որ ասում ես ինչ Արցախի նախագահ, Արցախի նախագահ, կործանված Արցախի նախագահ, իրեն դեռ նախագահ է համարում, Հայաստանի նախագահ իրեն հռչակած, հերոս իրեն հռչակած մեկը, որը կազմակերպվում է ընտրություններ աբսոլյուտնը կազմակերպված ելքով, պայմանավորված ելքով կապիտուլյանտի հետ եւ կազմվում են խորհրդարան, իսկ ԿՊ-ն դա դավաճանական ուժ է, եկեք ճիշտ ասենք։ Թշնամի ուժ է, իսկ թշնամու կամ դավաճանի հետ համագործակցությունը կոլաբորացիոնիզմ է։ Իսկ կոլաբորացիոնիզմի բացարձակ ձևը, ամենահանցավոր ձևը, դա իշխանություն կազմելը դավաճանի կամ թշնամու հետ։ Ինչը նրանք արեցին, մտնելով խորհրդարան, կազմելով խորհրդարան, բոլորը միասին ընտրեցին Նիկոլին։ Սերժը ասում էր ես չեմ, չէր ուզում չմտնեիր։ Ընդամենը 3% ուներ ձայն, քեզ ձայն ավելացրեցին, տոկոսներ ավելացրեցին, որպեսզի դու որպես երրորդ ուժ կարողանաս մտնել խորհրդարան եւ կազմել դավաճանական խորհրդարանը, քանի որ այդ խորհրդարանը արդեն 4 տարին է ունի եթե ընտրությունները ունեին մի նպատակ լեգիտիմացնել Նիկոլի կատարվածը մինչև դա Արցախի կործանում եւ այլն, այդ խորհրդարանի գործառույթը միակն է, պիտոմ 3 բոլոր ուժերի միջոցով եւ ավելին ասեմ, այդ երկու այսպես կոչված ընդդիմադիր երեսփոխանների խմբակցությունները, ֆրակցիաները ավելի կարևոր են դավաճանության գործընթացի համար նրանց ներկայությունը խորհրդարանում, քան թե ԿՊ-ի։ 4 տարի ցանկացած ահավիրքից առաջ ցանկացած ահավիրքից առաջ նրանք մարդկանց ինչ որ հանում էին փողոց մի հատ թեթև բանով ֆրաստում հուսահատեցնում, ամենաակտիվներին կամ բերդերը թողնում կամ հուսազրկում, աշխատանքից զրկում, կոտրում, որպեսզի Նիկոլը կարողանա կատարել իր հանցագործությունը։ Նույնիսկ ինքնաբուխ հավաքներ, ինչպիսին եղան սեպտեմբերին 22 թվին, եկան Զուկրանի թղթի վրան գրեցին իրենց անունները, մարդկանց խաբեցին, իամ թե իմպիչմենտ ենք հայտարարում, որ նրանք պարտավոր էին անել, հենց առաջին անգամ հայտարարում էին, որ հենց առաջին անգամ հայտարարություն է լինում ազգային ժողովում կամ ընդհանրապես խորհրդարանական որևէ падգամավորի, որ նա դավաճան է կամ սահմանադրության տապալող, մի անգամից պետք է դիմումներ հղվեին ԱԱԾ եւ դատախազություն, ամեն նրանք պարտավոր էին, ոչ թե կարող էին անել կամ չէ, պարտավոր ունեին այդ դիմումները ամեն ֆրակցիայի անունից։ Եվ մի անգամից պետք է նախաձեռնեն իմպիչմենտի process-ը առանց հաշվի առնելու դա ինչով կվերջանա լավայով, թե կվերջանա վատով, թե ինչով, որովհետև այդ իմպիչմենտի նույնիսկ գործընթացի տապալման դեպքում հաջորդ քայլը պետք է լիներ մանդատները վայր դնելով ցրելը խորհրդարան։ Ինչը Հայաստանի սահմանադրությունը մաքսիմալ հեշտացրել է process-ը, քանի որ սահմանադրական խորհրդարանը կարող է կազմված լինել միակ իշխանությունը։ Նիկոլը իշխանություն չի, ձեզ խաբում են։ Նիկոլը դավաճանության գործիք է, ընդամենը գործակատար նշանակված խորհրդարանի միջոցով, կամ խորհրդարանական պետություն միակ իշխանությունը իրական առաջնային մանդատ ունեցող դա խորհրդարանն է, որը նշանակել է գործակատար բոլոր 3-ը միասին, քանի որ կազմելով խորհրդարանը հնարավոր չէ որ Նիկոլը չդառնար կապիտուլյանտը։ Եվ 4 տարին է լեգիտիմացնում են նրա բոլոր դավաճանությունները։ Եվ ոչ մի ուժ արտախորհրդարանական ոչ մի բան անել չի կարող։ Միակ ձևը դա հեղաշրջումն է яնել ռազմական, քանի որ այդ նախագահների այդ ուժերը եւ դաշնակցությունը միասին չեն թողել ոչ մի ճանապարհ, քանի որ նրանք լինելով խորհրդարանական պետությունում սիստեմային օպոզիցիա, քանի դեռ նրանք այնտեղ են, Նիկոլը ինչ ուզում է անի, իրեն այսինքն իշխանությունը թույլ տա, որ Նիկոլը ինչ ուզում է անի, իրեն ցանկացածը կատարի, դավաճանի, արխիեպիսկոպոսներին նստացնի, Աջապայրանին Կիլիկիայի թագի հետորդին թույլ տա, որ ոստիկանները գրավեն Էշմիածի նվաղակոտ, բոլորը միասին են անում։ Բոլորը միասին։ Քանի որ երբ որ ասում ես սահմանադրությունը քանդված է ու դու գտնվում ես
այդ խորհրդարանում, Արցախ է հանձնում ու դու գտնում ես խորհրդարանում, ուրեմն դու որպես խորհրդարանական իշխանություն դա քո ուզածն է կատարում, քո իսկ նշանակած գործակատարը, ամեն մի պատգամավոր դավաճան է եւ հանցագործ։ Եվ ելի եմ ասում, ու բոլորը գիտեն, ու քանի որ բոլոր լրագրողները, սկսած մինչև վերջին լրագրողը կամ այս կամ այն ուժի գրպանային շներն են, կլինի դա Անժելա, կլինի դա 168 ժամ, կլինի դա Մուրազի, կլինի թե ով ուզում է լինի, բոլորը գրպանային շներ են, թե կլինեն advokatները, որոնք նույնպես գրպան, ու ընդհանրապես Սամվել Կարապետյանը, որը ազգային կապիտալի ամենախոշոր կրողն է, երկու խոշորագույն կրող ունեինք, երկուսն է շատ հայտնի, Ռուբեն Վարդանյանը թուրքական բերդում է, բոլորը երեքով իրար հետ հանձնեցին ու հիմա մնա ձայնը չեն անում, բարի եւ չար միլիցա խաղալը եւ ինչ որ մի հայտարարություն անելը քաղաքական կյանքում քաղաքական պոռնիկների համար դա ոչինչ է, գործողություններն են եւ հանձնեցին Սամվել Կարապետյանին, եթե ես հնարավորություն ունեի Սամվել Կարապետյանին ինչ որ մի խորհրդի ձևով մի բան տալ, ես վախենում եմ այդ մարդու համար, որովհետև այդ նախագահիկները, այսպես կոչված, այդ մեռելները, դամբար Արցախը հանձնվելուց հետո դուք ով եք, կամ եթե դուք նախագահ եք, դուք հասկանում եք, որ նախագահը դա ցմապաշտոն է, ձեզ մինչև հիմա նախագահ են անվանում, դուք ախրանա ունեք, այս ունեք, պրիվիլեգիաներ ունեք եւ այլն եւ այլն։ Արցախը հանձնելուց հետո մեկը մի բառ ասեց, Ռոբերտ Քոչարյանը 3 տարի լռելուց հետո մամուլի ասուլիս է տալիս, անամոթը, որ Արցախի հանձնման ժամանակ կես բառ չի ասել, տարի մեկ անգամ ասենք դամբարանից, այդ կարտոնից դամբարանից, որ պատվանդանից հիմա կարտոնից դամբարան են սարքի կարտոնից պատվանդանից, տանում փողոցներում ման են տալիս, հետ են տանում գրպաններից կաթացող ինչ-որ ֆինանսական գետիկներով կամ առուներով սնվելով, ասում է, ես նախորդ ասուլիսի ժամանակ այդ հարցին պատասխանել եմ, նախորդ ասուլիսը 3 տարի առաջ էր, պարոն Քոչարյան, ես լավ գիտեմ սուբորդինացիան ինչ բան է, եւ հարգում եմ սուբորդինացիան։ Բայց եթե 3 տարվա ընթացքում ձեր գրպանից սնվող այդ ինֆանտիլ իմպոտենտների հավաքածուները ձեր մասին չհիշեցնեին, շատերը կուրախանային, որ դուք արդեն չկաք, ֆիզիկապես նույնիսկ, շատերն ուղղակի մոռացած կլինեին ձեր մասին։ Նույն բանը Սերժը, չնայած Սերժը չի թողնի իրեն մոռանալ, շերեփը վերցրած ամենտեղ պետք է խառնվի, Միքայել Աջապայրանին պայրերի իր սեփական advokatներով համոզեն ուղարկել Բերդ, որպեսզի վերջնական կոտրեն ցանկացած դիմադրության օրոք, որ Միքայել Աջապայրյանը, arciepiskopos Աջապայրյանը, բացի նայած arciepiskopos լինելով, նա ամեն ժամանակ, ամեն ազգ ունի 1 կամ 2 մարգարե կամ դա էլ չունի։ Եթե Հայաստանը ուներ, հայ ազգը ուներ մարգարե, դա Կիլիկիոտ Թագի ժառանգ, Փաղլավոնի իշխանների ժառանգ arciepiskopos Միքայել Աջապայրանն էր, որին դուք բոլորդ 3 այդ ֆրակցիաները 4 ուժերով կուլ տվեցիք, դաշտանակներ, ուր էին ձերը ջահակիր են, կնոպկայավոր, միացնում անջատում եք այդ հազարավոր ջահակիրները, ուր էին։ Քանի ասենք ասում եմ մեր զայն 10 հոգի ձերբակալել են, դաշնակցությունը առաջի անգամ է իրանց են սեփական։ Ես որ ասում դաշնակ մի համարեք, թե ես ասում եմ սովորական տղաներին, որ հայրեններով զոհվեցին պատերազմի ժամանակ, այլ այն ԳՄ անդամներին, գենոմոդիֆիկանտներին բանակ չծառայած, որոնք հիմա խորհրդանում են վերընկած կամ գերագույն մարմինն են կազմում։ Ու երբ որ խոսենք Նեմեզիսի մասին, այդ Նիկոլ Բերասներ, հիշում եք չէ՞ ով է բերել Նիկոլովը, ընտրել Նիկոլին առաջին անգամ, ով է նրանց հետ իշխանություն կազմել, ով է տապալել շարժումները քանի անգամ, երբ որ Նեմեզիս կայտարեք, չմոռանաք առաջին այդ մարդն վերացնել։ Իշխան Սաղաթելյանին ասում են, պատասխանատվության ինստիտուտ կա, երբ որ մի հատ ինչ-որ մեծ պրոյեկտ դու տապալում ես, քեզ հեռացնում են։ Իսկ ինչու՞մն է բանը, որ իշխան Սաղաթելյանին եւ մնացած այդ երևույթներին, ինչպիսին այս հիմա այս հաստագլուխ գառնիկն է, որտեղ որ հայտնվում է մարդիկ են նստացնում կամ տապալվում է նաեւ շարժումներ։ Ինչպես պատահեց, որ երկրորդ անգամ, երրորդ անգամ տապալման ժամանակ
Ասենք իշխան Սաղաթելյանը ոչ մի պատիժ չկրեց։ Ինչն է, ինչի պատճառով տապալեց ու ոչ մի պատիժ չկրեց։ Ասեմ ինչի համար։ Քանի որ նա ոչ մի բան չի տապալել։ Ինչ որ какие цели были поставлены перед ним, эти цели он на 100% выполнил։ Նրա առաջ դրված էին նպատակ տապալել այդ շարժումները եւ նա իդեալական ձևով այդ դոշին ֆանարի կախած ուլը հանձնարարականը կատարեց։ Ամեն անգամ ուժեղացնելով Նիկոլին, այսինքն իրենց իշխանությունը եւ իրենց դավաճանությունը համատեղ, որ նրանք կատարում են այս գարշաուտ, այս կենթանու ձեռքերով։ Եվ վաղը մյուս օր նա ասելու է անում էի չթողնեիք։ Դուք պարտավոր էիք ինձ հետ պահել։ Դա ձեր պարտականությունն է, ես ընդամենը գործակատար եմ, ես խելագար եմ։ Չթողնեիք։ Օրինակ ծառայեք ձեր նշանակած գործակատարին։ Դրեք ձեր մանդատները, որ կաթիղկոսը չդնի, որ եկեղեցի մնա, որ արուն չթափվի փողոցներում։ Ինչքան արուն ա թափվել այս 4 տարվա ընթացքում սահմանին եւ փողոցներում ձեր մանդատների պատճառով։ Եվ ինչքան այրուն դեռ պետք է թափվի եւ Հայաստանից ինչ պետք է մնա, այ այլանդակներ։ Ձեր աթոռների համատեղ դավաճանությունը գարանտ հանդիսացող, անխափան ընթացքի դավաճանության գարանտ հանդիսացող ու ցանկացած հանցագործության ու ցանկացած դավաճանության դեպքում, ցանկացած կորստի դեպքում Հայաստանում քաղաքական ու ցանկացած տիպի ճգնաժամի բացակայություն ապահովող մանդատներից երբ պետք է հրաժարվեք եւ ինչքան կորուստ պետք է ունենաք, անիծյալ լինեք դուք բոլորդ։ Անիծյալ։ Ինչ որ կատարվել է հայի հետ, հայի փոքրապատիվ մուրացկանների պատճառով է եղել։